Նախագաբակ ուսակի այսօր ընդունել Արցախ Ֆրանսիա բարեկամական շրջանակի անդամ Վեն քաղաքի նախկին քաղաքապետ Ժակ Ռեմիեին։ Հանդիպանը քննարկվել են Արցախ Ֆրանսիա կապերին վերաբերող մի շարք հարցեր, հայտնում են նախագահի աշխատակազմի տեղեկատվության գլխավոր վարչությունից։ Նախագահը նշել է, որ Ֆրանսիայի հետ հարաբերությունների զարգացումը հանդիսանում է Արցախի արտաքին քաղաքական օրակարգի կարևոր ուղղություններից մեկը, երախտագիտություն հայտնելով Ժակ Ռեմիեին երկկողմ բարեկամական հարաբերությունների խորացմանն ու ընդլայնմանը գործուն մասնակցություն ունենալու համար։ En France, la deuxième. Նախ մենք այստեղ ենք անձնական հետաքրքրություններից ելնելով։ Մենք միշտ մեծաճյուղով պատրաստական ենք հանդիպել պարոն նախագահի եւ ուրիշ այլ պաշտոնյաների։ Ես 14 տարի եղել եմ մի քաղաքի քաղաքապետ, որը Ֆրանսիայում թվով երկրորդ բարեկամության հռչակագիրը ստորագրեց։ Այսօր ես այլևս քաղաքապետ չեմ, բայց ես Լեռնային Ղարաբաղի Հանրապետության, այսօր արդեն Արցախի Հանրապետության բարեկամության շրջանակի անդամ եմ։ Ես ցանկանում եմ, որ այստեղ իրավիճակը փոխվի եւ որ ապագան հուսալի լինի ձեր ժողովրդի համար։ Այն ամենը, ինչ որ մենք կարող ենք անել Արցախի համար, մենք իրագործում ենք բարեկամության շրջանակի միջոցով եւ ուրիշ այլ կազմակերպությունների միջոցով։ Շատ կարեւոր է, որ ձեր նախագահը ցանկանում է պահպանել մեր այս ամուր կապերը։